Բարև ձեզ, սկսում ենք խաղային հանրահասույսը, Արարատ Արմենիայի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանի հետ։ Այժմ մարզիչի կարծիքը, հետո կարող եք հրել ձեր հարցերը։ Ու ինձ թվում է, չի ասի, թե սա մեր լավագույն խաղն էր, խաղի որակի առումով, բայց նույնիսկ այդ խաղով էլ մենք, այդպես կարմիր քարտը մի քիչ խաղի վրա ազդեց, ոչ թե մի քիչ, այլ շատ ազդեց, չնայած 10 հոգով էլ մենք 1-0-ի ժամանակ պետք է վերջակետ դնեինք, երկրորդ գոլը խփեինք, ունենք այն ինչ ունենք, հենց որ, բայց նորից կրկնեմ, սա մեր լավագույն խաղը չէր։ Պարոն Մինասյան, եթե Սարգսյան թիմը հիմնականում պաշտպանվում էր և փորձում էր հակագրվել, արդյոք այդպես եք մտածել, թե խաղացել։ Չէ, մենք չէինք պաշտպանում, ուղղակի դիմացը գնդակ լավ չէր մնում, այդ գնդակները, որ առաջ էր գնում, շատ արագ հետ էր գալիս։ Ես դրա համար էլ ասի, սա մեր լավագույն խաղը չէր, որովհետև դա մեր ուժեղ կողմն է։ Եվ մյուս հարցը Կերուշի վերաբերյալ, նա կարմիր քարտ ստացավ, նաև Փյունիկի դեմ խաղում անհաջող գործեց, ինչ է, դուք նկատում եք այն։ Այն ինչ որ ես ուզում եմ տեսնեմ, դեռ չեմ տեսնում, բայց փառք Աստծո, ես անցած անգամ ասացի, մենք սպասում ենք, երբ կապաքինվի ու լավ մարզավիճակ կհավաքի բանը, Ռոմերսիոն։ Երկրորդ խաղն է ինքը խաղում է, այսօր ավելի երկար խաղաց, տպավորությունը լավն է։ Այդ դիրքում մեզ կոնկուրենցիա է պետք ընդամենը, բայց դա չի նշանակում, որ Ժոավուն ինչ որ մենք գտնում ենք, որ ինքը վատ խաղացող է, չէ, ինքը լավ ֆուտբոլիստ է, ուղղակի կոնկուրենցիայի դեպքում երևի ավելի հավաքված կլինի ինքը։